Թուրքիան մի երկիր է, որի քիթը տարօրել ցանկանում են գրեթե աշխարհի բոլոր երկրները։ Շարունակելով միտքը նման արտահայտություն է արել արաբական բանակների կարևոր նշանակություն ունեցող զինվորականներից մեկը։ Նա ասել է մի բան, որը բոլորը գիտեն, ուղղակի չէին համարձակվում բարձրաձայնել։ Ասել է, որ աշխարհում խոսում են միայն թուրքական բանակի մասին, գովում է այդ բանակը եւ ասում, որ այդ բանակը հզոր է եւ անպարտելի։ Ինչու է այսպես ստացվել, քանի որ թուրքական բանակը ներգրավված է աշխարհի ցանկացած կետում բոլոր ռազմական գործողություններին եւ նաեւ ներգրավեց Ղարաբաղում։ Իսկ աշխարհի իսկական հզոր բանակները վարում են խաղաղասիրական գործնեություն, եւ ինչը նշանակում է, որ աշխարհում նրանք հայտնի չէ։ Իսկ միգուցե մի օր Թուրքիան հայտնվի հենց այդ բանակների ձեռքում։ Աջ եւ ձախ հաղթանակներ տոնող Թուրքիան կկարողանա արդյոք դիմանալ երկընկնի իրական հզոր բանակների ձեռքը։ Թուրքական բանակը մաս-մաս կլինի, եւ այդ բանակի մասին, այո, բոլոր պատմվածքները թուրիմացության հետևանքներ են։ Սիրիայում ռազմական գործողություններ ծավալելը դա դեռ չի նշանակում թուրքական բանակը հզոր է։ Ղարաբաղում տասնյակ պետությունով մեկ փոքրիկ պետության վրա հարձակվելը դա դեռ չի նշանակում, որ թուրքական բանակը գերհզոր է։ Բոլորն էլ ամեն ինչից տեղյակ են, առավել տեղյակ է հենց ինքը Թուրքիան, եւ Թուրքիայի համար այս մանր ռազմական գործողությունների մեծ թափով մասնակցելը հաղթանակ է, իսկ եթե որոշ բանակներ զբաղված են աշխարհին խաղաղություն մաղթելով, Թուրքիանը ահաբեկչություն է իրականացնում։ Իսկ ինչ կատարվեց Ղարաբաղում։ Նույն իրավիճակը թուրքական բանակը ուներ կրկին իր ուժերը վերահաստատելու կարիք, եւ այդ ուժերի վերահաստատումը տեղի ունեցավ հենց Ղարաբաղում։ Ադրբեջան Ղարաբաղում չի կռվել։ Ղարաբաղում պատերազմը տարել է Թուրքիան, այդ պատերազմը նախորոք ծրագրվել է Թուրքիայում, հարձակման բոլոր նախագծերը տրվել են Թուրքիայի կողմից, թուրք գեներալներ են աշխատել դրանց վրա, եւ թուրքական զենք զինամթերք է օգտագործվել։ Թուրքիայի ամենապատրաստված անձինքեն իրականացրել բոլոր հարձակողական գործողությունները, թե օթային, թե ցամաքային։ Անօթաչու թռչող սարքերը լրիվ օգտագործվել են թուրք զինվորների կողմից։ Նաեւ խոսակցություն կա, որ իսրայելի բանակն էլ ներգրաված է եղել, եւ իրենք էլ օգտագործել են իրենց արտադրած զենքը, որպեսզի առավել արդյունավետ լինի դրանց օգտագործումը։ Տասնյակ պետությունով մեկ պետության վրա հարձակվելը երբեք չի կարող կոչվել հաղթանակ, սա ահաբեկչություն է։ Իսկ ինչ եք մտածում, այսօր Թուրքիան կարողանա օրինակ ահաբեկել մեզ նման պետություններին։ Իհարկե ոչ, արաբական բանակը կանգուն է, արաբական բանակը գեր ժամանակակից է, հագեցած է ամեն ինչով, եւ եթե մենք չենք գնում ռազմական բախումների, դա դեռ չի նշանակում, որ խուսափում ենք կամ էլ վախենում ու թույլ ենք։ Չնայած նրան, որ թուրքական բանակը ամեն ինչ անում է, որ հայտնվի արաբական բանակի դեմ դիմաց, բայց միևնույն ժամանակ անում է ամեն ինչ, որ դա տեղի չունենա։ Թուրքիայի բոլոր հանցագործությունները փորձում են բարդել այլ երկրների վրա։ Ղարաբաղում ահաբեկչություն արեց Էրդողանը, դրա հետևանքները վայելում է Ալիևը, բայց պատասխանատվությունը ընկնելու է Ալիևի վրա։ Ինչպես հայտնի է, Եվրադատարանը որոշել է հետևյալը, որ այո, Ղարաբաղում ադրբեջանական բանակը օգտագործել է ահաբեկիչներ, տարբեր երկրներից վարձված մարդիկ, որոնք պետք է խաղաղ բնակչության դեմ ահաբեկչություն իրականացնեին, եւ Ադրբեջանը պատժվելու է, եւ Թուրքիան վախենում է, որ այդ ահաբեկչության բացահայտման ֆոնին նաեւ կբացահայտվի, թե ինչպես էր Թուրքիան Ադրբեջանին մատակարարում ահաբեկիչներ։ Թուրքական ահաբեկչության դեմ նառնելու համար պետք է հզորացնել Թուրքիայի թշնամիներին։ Թուրքիային մեծ աջակցություն է ցույց տալիս ԱՄՆ-ն եւ Անգլիան, ինչպես նաեւ եվրոպական մի շարք պետություններ։ Թուրքիայի համար ամենաշահավետն այն է, որ իրեն աջակցում է ԱՄՆ-ն, Անգլիան եւ այդ եվրոպական երկրները, դրանց հետ մեկտեղ նաեւ հետ չի մնում Թուրքիային աջակցելու գործում նաեւ Ռուսաստանը։ Երբ Թուրքիան պետական մակարդակով Ռուսաստանին սպառնում է, Ռուսաստանը պետական մակարդակով Թուրքիային առաջարկում է առավել մեծացնել տնտեսական ծավալները եւ բերել համագործակցության նոր ավելի բարձր մակարդակ։ Ռուսաստանի վարած քաղաքականությունը կարծես թե ընդդեմ Ռուսաստանի ժողովրդի է։ Դեռևս տարիներ առաջ Էրդողանին եթերով խայտառակ անող Պուտինը դարձել է Էրդողանի վախը, իր մեջ ունեցող ու բացահայտ արտահայտող մեկը։
Պատերազմից հետո Հայաստանի ամենասարսափելի ձախողումը մայիսին Հայաստանը մասնակցելու է ՆԱՏՕ-ի Եվրոպայի պաշտպան 2021 զորավարժություններին։ Հայաստանը մասնակցելու է ակնհայ ակառուսական զորավարժություններին։ Զորավարժությունների նպատակը ամերիկյան դիվիզիաների տեղակայումն է Ռուսաստանի Դաշնության սահմանների մոտ։ Հայաստանն արդեն վաղուց պետք է կողմնորոշված լիներ, ում հետ է տեսնում իր ապագան։ Տարօրինակ բան է ստացվում։ Մի կողմից Թուրքիան Հայաստանի թշնամի է, մյուս կողմից թուրք զինվորները հայ զինվորների հետ օգնելու են ամերիկացիներին, դեսանտներին վայժեջք կատարելու Եվրոպայում։ Կարճ ասած, երկու աթոռների վրա չես կարող նստել։ Գրել է հայտնի ռազմական լրագրող Ալեքսանդր Խարչենկոն։ Այո, Հայաստանը ստեղեկությունների մասնակցելու է ՆԱՏՕ-ի հետևյալ զորավարժությունների։ Հայաստանի բանակը, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանը որպես պետություն պետքա որոշած լիներ, որտեղ խաղալ, ամենտեղ խաղալով Հայաստանը ամենտեղից հարվածներ է ստանալու, եւ այս դեպքում Ռուսաստանի Դաշնության մեջքից ենք մենք հարվածում, մեր բանակը ներքաշում ենք մի գործողությունների մեջ, որը ընդդեմ Ռուսաստանի Դաշնության բանակի է։ Չէ՞ որ այսօր Հայաստանի ներսում Հայաստանի բանակը եւ Ռուսաստանի բանակը ունեն համագործակցություն որոշ առումով։ Արցախը պաշտպանում է ռուսական զորքը, եւ ինչպես կընկալվի ռուսների մոտ, որ ՆԱՏՕ-ի կազմով Հայաստանը մասնակցի մի զորավարժությունների, որը ըստ էության գործելու է Ռուսաստանի Դաշնության դեմ, կամ ինչպես կարող են հայ զինվորները համագործակցությամբ աշխատեն թուրք զինվորների հետ մի զորավարժությունների ընթացքում։ Հետո էլ ասեմ, թուրքական բանակը Ղարաբաղում հարձակվեց հայկական բանակի վրա, ակնհայտ թշնամիներ, ակնհայտ միմյանց դեմ կռված զորքեր պետք է համախմբվեն ռուսների դեմ։ Ինչպես կարող է սա ընկալվի? Նախ հետևյալ առարկը կարելի է կանել որպես մի փաստ, որ հապկ գոյություն չունի։ Հապկ գոյություն չունի, որովհետև ռուսը չօգնեց Հայաստանին, երբ Հայաստանի վրա կրակում էին։ Հայերն էլ, լինելով հապկ անդամ երկիր, մասնակցում են հապկի դեմ գործողություններ, սկսած ՆԱՏՕ-ի բանակի հետ զորավարժությունների։ Եվրոպա, ԱՄՆ, Թուրքիա, Ռուսաստան, որն է Հայաստանի ճակատագիրը։ Եթե Հայաստանը ESP-ի դրությամբ չորոշի 3 բանից մեկը, ապա ստիպված իրեն պարտադրելու են։ Առաջին հերթին Հայաստանը պետք է արտադրի զենք եւ իր արտադրանքով հզորանա։ Եթե դա չիրականացրեց Հայաստանը, ունենալու է երկու ընտրություն՝ կամ Թուրքիա, կամ Ռուսաստան, կամ լինելու է թուրքերի լծի տակ գտնվող երկիր, վերջապես թուրքերը հասնելու են իրենց երազանքին, գրավեն ամբողջը, կամ էլ Հայաստանը հանձնվելու է Ռուսաստանին, մնի Ռուսաստանի Դաշնության կազմ, կամ էլ Հայաստանի ժողովուրդը, իշխանությունները շատ աշխատում են, ստեղծում են սեփական արտադրանքը, սեփական զենք զինամթերքը, ու կարողանում են սեփական խոսքը թելադրել աշխարհին, տարածաշրջանին, եւ Հայաստանից բոլորը աշխատում են հեռու մնալ։ Հայաստան ունենալով անվտանգության շատ մեծ խնդիր, նաեւ կարող է ունենալ միջուկային զենք, որպեսզի պաշտպանի իր սեփական անվտանգությունը, եւ Հայաստանի թշնամիները, քանի որ շատ զոր են եւ ամեն վարքյան ցանկանում են հարձակում գործել մեր պետության վրա, նրանց սաստելու համար միջուկային զենք ունենալը եւս տարբերակ։